Եթե կանգառում հանկարծ երկար սպասեք տրանսպորտի կամ խանութում գնումներից շատ վրդովեք, զսպեք ձեր հույզերը։ Մի հատ հայհոյախառն պորտքում եւ դուք մեղադրյալի աթոռին եք։ Սրտնեղած մի քաղաքացի, որը ցասման պահին հիշատակել է երկրի բարձրագույն ղեկավարությանն ու նրա անձավորներին, տուգանվել է 500 000 դրամով։ Սա ի դեպ ծանր վիրավորանքի գործով առաջին դատավճիռն է։ Կտան մեկին, որը որ ընդունեց իր մեղքը, տարան դատարան միանգամից դատավճիռ ունեցան ու ասում են, տեսեք, արդեն դատավճիռ եկա, մյուսները տարեք։ Տարեք գործ, որտեղ որ մարդիկ չեն ընդունում իրենց մեղքը, ուրա, տարեք։ Մենք հասկանում ենք, որ վաղ թե ուշ հասնելու են նրան, որ առանձին քաղաքացիների բերան է փորձելու այսպես ասած փակել։ Մեկ տարի առաջ նա հրապարակավ խոսում էր այն մասին, որ դե հայհոյում են, թող հայհոյ են, ինչ ա եղել, դա հանրային պաշտոնատար անձի գործունեության մի մասն է կազմում, պետք է այնպես աշխատենք, որ մենք հայհոյանքի չարժանանան։ Վիրավորանքն ու հայհոյանքն անշուշտ դեղ դրսևորումներ են, նույնիսկ իշխանությունների հասցեին, բայց եթե ոչ մի կերպ չի ստացվում ձեռն պահպանալ, ապա ուղղակի մի ընդունեք, թե հանցանք եք կատարել։ Այս պարագայում գործը դատարան ու դատավճռի մեծ հավանականությամբ չի հասնի։ Լրջագույն իրավական խնդիրներ են ունենալու հատկապես այն գործերով, որտեղ որ մարդիկ պնդում են, որ իրենք որևէ հանցագործություն չեն կատարել։ Ես վստահ եմ, որ շատ դատավորներ ուղղակի պատրաստ չեն, ուղղակի չեն կարող այս հոդվածով մեղադրական դատավճիռներ կայացնել։ Մինչև այս տարվա հունվար արձանագրվել է ծանր վիրավորանքի մասին քրեական օրենսգրքի 137.1 հոդվացի հատկանիշերով 418 դեպք։ Նրանցից 127-ով քրեական գործառույթը մերժվել է, 28-ի առնչությամբ քրեադատավարական ընդհացակարգ ապահովելու բավարար հիմքեր չեն հայտնաբերվել։ Այսուհանդերձ 200-ից ավելի քրեական գործերով նախաքնություն է ընդնանում եւս 7 գործ դատարանում է։ Այսօր նրանք փորձում են որևէ այլընտրանքային խոսք, այլ կարծիք, քննադատական կարծիք անմիջապես, հա, կտրել, ազատվել։ Պետք է բոլորին բերման ենթարկեն, բոլորին պետք է պատասխանատվության կանչեն։ Ռուբեն Մելիքյանի համոզմամբ գործերի մեծ մասին անփառունակ վախճան է սպասվում։ Իրավական մի շարք խնդիրներ են հնդածս ի հայտ գալու, հատկապես երբ կիրառվում է ոչ իրավաչափ գործիքակազմ։ Բազմաթիվ են գործերը, երբ ընդհանրապես հայհոյանք չպարունակող արտահայտության համար է անձը կանչվել քրեական պատասխանատվության, օրինակ թափթփուկ բառի համար, օրինակ ներողություն համբալապետ բառի համար։ Իրավապաշտպանը մատնանշում է գործերի հարուցման ժամանակ տարբերակված մոտեցում մի քանի ուղղությամբ։ Օրինակ, եթե վիրավորանքի փաստով բողոքը անդիմությունից է կամ ոչ իշխանական որևէ անձից, ապա հայհոյողը որպես կանոն չի հայտնաբերվում։ Եվ հակառակը, իշխանությունների հասցեին անպարկեշտ արտահայտվողներին հանդերձյալ աշխարից էլ հետ են բերում։ Եվ սա միայն մեկ տարբերակումն է։ Օրինակ Հովանես Հովանեսյանը, ԵՊՀ ռեկտոր նշանակված անձնավորությունը, ինքը դիմել է ինչ որ քաղաքացու դեմ, էլի վստահորդներից մեկի, որ այս մարդը ինձ վիրավորել է, բայց Նիկոլ Փաշինյանի պարագայում երբևէ դիմում չի լինում նրա անունից։ Սաթիկ Սեյրանյանը հիշեցնում է, որ հենց իշխանությունների խրախուսումով հայհոյախառն քննադատության ուրույն բառամթերքը լցվեց հրապարակային շփման տիրույթ։ Եթե դու այդ բառամթերքի եւ այդ վարքագծի կարողն ես, հետևաբար պիտի պատրաստ լինես նույնիսկ դրա կրկնապատիկը, եռապատիկը ստանալ։ Ես հիշում եմ, ինչպիսի ճնշում էր գործադրվում Հայաստանի վրա ապաքրեականացնելու այդ վիրավորանքը, զրպարտությունը եւ այլն։ Ապաքրեականացվեց, կասեմ, 2012-13 այդ տարիներն էր։ Ու հանգարց հիմա նորից մենք վերադառնում ենք այդ դրա նախորդ իրավիճակին։ Վիրավորանքի հատկանիշով քրեական գործերի վերաբերյալ միջազգային գնահատականները չուշացան։ Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպության հայտարարությունը հակիրճ էր ու հստակ։ Սա ժողովրդավարական նորբերի ակնհայտ հետընթաց է Հայաստանում՝ ներառյալ խոսքի ազատությունը։ Կառույցը կոչ է արել իշխանություններին անհապաղ դադարեցնել վիրավորանքը քրեականացնող այս հակասահմանադրական օրենսդրության կիրառումը։ Վարուժան Հոգտանյանի դիտարկումով 2018-ին մեր երկիրը որքան որ բարելավեց իր իմիջը, նույնքան շռնդալից էլ վերադարձավ ելման դիրք։ Սկզբից շատ լավ էր տպավորություն, 18-19 թվին շատ կտրուկ աճ եղավ։ Անցյալ տարի ապրիլին մենք նորից հետ ընկանք Freedom House-ը առաջին էսպես ծեռնակն էր, մենք տեսնենք վստահ եմ նաև այլ քննադատություններ այս գործիքի ավելի էսպես երկարաժամկետ կիրառման արդյունքում։ ԵԽԽՎ-ը նույնպես հորդորում է ապաքրեականացնել ծանր վիրավորանքը, բայց իշխանությունները առայժմ անդրդվելի են, թեև հետևանքները սփորձագետների հնչեցված գնահատականները անկասկած կունենան։ Իշխանությունները իդեմս խորհրդանական մեծամասնության ակնհայտորեն մտադիր չեն վերանայելու քրեական օրենսգիրքը եւ ապաքրեականացնելու ծանր վիրավորանքը։ Կշերքի երկու նժարներից մեկին այժմ անցանկալի հայհոյախառն վիրավորանքներն են մյուսի միջազգային կառույցների գնահատականները։ Նրանք հավանաբար չեն կողմնորոշում, թե որ մեկն է ավելի ծանր հետևանքներ ունենալու իրենց իշխանության համար։ Ցանկացած իշխանություն մտածում է ինչպես պահպանի իր իշխանությունը։ Եթե տեսնեն, որ դա կարող է բերել
իշխանությունից զրկվելու նոր կսկսեն վտանգ զգալ։ Երբ որ մի նպատակը մեկն է ամեն գնով իշխանություն պահպանել, ինչ պետք է անել, ռեպրեսիաները, ճնշումները ավելացնել։ Ռուբեն Մելիքյանը, որ ներկայում զբաղված է ծանր վիրավորանքի տասնյակ գործերով, իրավապահների գործողություններում որոշակի հապաղում է նկատում։ Կան քրեական գործեր, որոնք որ վաղուց պատրաստ են դատարան ուղարկելու, չեն ուղարկում։ Դա էլ է հարցեր առաջացնում։ Փորձում են հնարավորինս երկար ապրեցնել այս հոդվածը։ Արդյոք սա նշանակում է, որ իշխանությունները հետևություններ են արել, դժվար է ասել։ Խորհրդարանական մեծամասնությունից մեր հարցումներին այդպես էլ չարձագանքեցի։ Մինչ նրանք կողմնորոշվեն, մարտի 22-ին նշանակված է սահմանադրական դատարանի նիստ քրեական օրենսգրքի 137.1 հոդվածի սահմանադրականության վերաբերյալ։ Շատ դժվար է լինելու սահմանադրական դատարանին հակասահմանադրական չճանաչելը։ Ապրիլին սպասվում է նաև Freedom House-ի տարեկան նոր զեկույցը, որտեղ Հոկտանյանի կարծիքով մեր երկրի վերաբերյալ սպասվում են ավելի մտահոգիչ գնահատականներ ու ավելի կոշտ ձևակերպումներ։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։